ամեն ինչ շատ ճիշտ է սա։ Բայց Տարոն ջան, բայ։ Նայում ենք, այդքան էլ գեղեցիկ չի։ Իմ քաղաքապետ դարձած օրվանից, իմ կողմից ամեն քայլ եղել է եւ ուղղված է եղել մեր քաղաքը ազատելու տարբեր տիպի անօրինական շինարարություններից եւ ավելի կանաչ դարձնելու։ Եվ նույնիսկ այն դեպքում, երբ հստակ գիտի, որ որոշումը ճիշտ է, բայց օրենքը թույլ չի տալիս, քաղաքապետն իրեն իրավունք չի վերապահում այդպես գործել։ Անդրադառնալով Մաշտոցի պուրակում տեղ ունեցած ծառահատմանը հայտարարեց Հայկ Մարությանը։ Իսկ այն, որ ավականու իմ քայլը խմբակցության շատ անդամներ, իշխանության ներկայացուցիչներ եւ հենց ինքը քաղաքապետը նույն պուրակի համար 2012 թվականին մասնակցում էին իր նախորդ պաշտոնակցի Տարոն Մարգարյանի օրոք տեղ ունեցած բողոքի ակցիաներին, նշեց. Այս ամենն այդ պայքարի շարունակությունն է։ 12 թվականին շարունակել դա, այո, դա հանցագործություն էր։ Հանցագործություն ոչ թե այդ պահին այդ մարդը այդտեղ ինչ-որ մեկը կմահանա, այլ այդ կանաչի պակասի պատճառով, այո, մեզ մոտ մարդիկ են մահանում, նաև քաղցկեղից թոքերի, նաև այլ հիվանդություններից։ Դա այդպես է, մենք ուզենք չուզենք, էկոլոգիայից, մեր մոտ էկոլոգիան բավականին վատ վիճակում է, և ես դա համարում եմ հանցագործություն։ Իսկ ես ձեզ ասեցի, օրենքով սահմանված, այլն լավագույն լուծումը։ Քաղաքապետը հիշեցրեց պուրակում գտնվող մի սրճարանի մասին, որն ունեցել է մոտ 300 քառակուսի մետր տարածք։ Սակայն ըստ Մարությանի 2018 թվականին Տարոն Մարգարյանի ստորագրած որոշումով դարձել է 1048 քառակուսի մետր, մինչ 2040 թվականը վարձակալության ժամկետով։ Այսօր արդեն պայմանավորվածություն է ձեռք բերվել, որ այդ տարածքում գտնվող սեպական գույքը քանդվելու է, վերացվելու է սեպականությունը, փոխարենը կառուցապատման իրավունքով վարձակալության թույլատվություն է տրվելու, ինչը նշանակում է, որ այդ տարածքում կառուցվող գույքը կհամարվի համայնքային սեպականություն, հայտարարեց Հայկ Մարությանը։ Նա շեշտեց, վարձակալության ժամկետի ավարտին քաղաքային իշխանությունները կորոշեն տարածքի հետագա ճակատագիրը, քանդել տարածքը եւ կանաչապատել, թե բարձր վարձավճարով տրամադրել որևէ մեկին։ Եթե կներեք, չենք խոսում, որ եկեք հայտարարենք, որ այս բարիս համար կներեք բեսպրիձել է, եւ մենք բուլդոզերներով մտնում ենք եւ մարդկանց օրինական գրանցված գույքերը սկսում ենք քանդել։ Հենց օրենքը այդ իրավունքը ինձ տա, առաջինը ես կնստեմ բուլդոզեր։ Արդեն կառուցված սրճարանը քաղաքապետարանի քանդվել է ապօրինի կառույց լինելու պատճառով, քանի որ օրենքով այգիների պուրակների տարածքում հիմնական շինությունների շինարարությունն արգելվում է։ Մեզ ընդհանրապես չի տակրում, որ շինությունն է, ումն է, որ կուսակցությունից է, ՀՀԿ-ից է, ԿՊ-ից է, ԲՀԿ-ից է, որտեղից է, ինձ բացարձակ չի տակրում։ Ինձ համար կա օրենք, կա քաղաքի շահ։ Քաղաքապետը նաև լավ գիտի, թե չհաջողելու դեպքում ինչ է անելու։ Եթե ես եկել եմ ստեղ ոչինչ չանելու, ցանր եմ տանեմ, կգնամ հետ, հանգիստ կապրեմ, կաշխատեմ, շատ փող կաշխատեմ, կներեք, որ այսպես եմ ասում, արդար։ Էլի սիրված կլինեմ ժողովրդի կողմից, էլի հաճույքով կանեմ իմ աշխատանքը, որովհետև ես մենակ ժպիտ եմ պարգևել, ուրախություն եմ բերել մարդկանց տները, ու հանգիստ կապրեմ։ Ալինա Սիմոնյան, Կարեն Պետրոսյան, Երկիրն Այսօր։